գնահատենք, ես սկսեմ պատմությունը սկզբից։ Մենք ունենք Հայանտար պոակը եւ ունենք 6 պոակներ, որոնցով իրականացնում ենք պետական սեփականություն հանդիսացող անտառային հողերը եւ բնության հատուկ պահպանվող տարածքները։ Նախկինում բոլոր պոակները նաեւ ունեին պահպանության բաժին եւ օրինակ պոակի տնօրեններից մեկի տեղակալը հենց այդ պահպանության գծով ըստ էության տեղակալն էր։ Մենք ինչ արեցինք, մենք վերցրեցինք բոլոր պոակներից պահպանությունը հանեցինք, սարքեցինք էկոպարեկային ծառայություն, օրենսդրությունը մշակեցինք եւ հիմա պահպանությունը նախկին 8-ժամյա ռեժիմով ժամանակավոր պաշտոնակատարների կարգավիճակում են աշխատում։ Հիմա ինչ ենք անում, ինչի ենք ժամանակը երկարացնում, որ համալրման այս գործընթացը անենք։ Եթե հասներ խոսքը օրինակի համար 2024 թվականի մեր կատարած աշխատանքներին, ես կասեի, որ մենք արդեն սկսել ենք Սյունիքի մարզից, հիմի համալրման գործընթացն է տեղի ունենում, այսինքն ինչ է ենթադրում համալրման գործընթացը։ Սկսած հաստիկային ցուցակները լրացնելուց, համալրելուց, այսինքն համապատասխան օրենսդրական գործընթացի արդյունքում ընտրվում են այն մարդիկ, ովքեր դառնում են էկոպարեկային ծառայող։ Մենք զուգահեռ նաև գնումներ ենք անում, համալրում ենք ուրեմն ծառայությունը տեխնիկական հագեցվածությամբ, շենքերը, ամեն ինչ։ Եվ հիմա Սյունիքի մարզում արդեն այդ գործընթացը տեղի է ունենում եւ ինձ թվում է մենք մինչեւ ապրիլի 15-ը արդեն Սյունիքի մարզի էկոպարեկային ծառայությունը համալրված հաստիկակազմով, տեխնիկական հագեցվածությամբ, 24-ժամյա ռեժիմով կանցնեն ծառայության։ Ասեցի, անտառի պահպանությունը որ կար, հիմա էկոպարեկայինի ԺՊ են դարել իրանք։ Նույն մարդիկ, բայց հիմա օրինակ Սյունիքում, որ այդ նույն մարդիկ, ովքեր նաև մասնագիտական կամ այլ կարողություններ չունեն, մրցույթային կարգով կան, մրցույթները հաղթահարեն, անցնեն 24-ժամյա ծառայության, մենք էլ տեխնիկական բոլոր հնարավորությունները իրանց տրամադրենք, գնան ծառայությունը սահմանված կարգով իրականացնեն։ Քննարկումից հետո ես ձեզ ցույց կտամ նաև օրինակ մեքենայի օրինակը, որը հիմա օրինակ գնումները արել ենք Սյունիքի մարզում էկոպարեկային ծառայություններ, օրինակ այդ մեքենաների միջոցով կիրականացնեն ծառայությունը։